Բարև ձեզ, հարգելի խաղողագործներ։ Ներկայացնում եմ չոր ճյուղը, չոր ճյուղի վրա 1 տարեկանը, 1 տարեկանի վրա կարող է նաև 2-3 տարեկանի վրա դնել պատվաստի ձևը։ Հիմա սրանք այս պատվաստները ինչ որ շարքը երևում է, կամուջ ասես ցույց տուր։ Բարի, արի մոտիկ կամ։ Անցյալ տարվա մայիսի, ապրիլի 24-ին դրանց պատվաստներն են։ Նայեք ոնց է աճել։ Ուր է գնացել։ Սենց արի առաջ կամում։ Նայեք, սենց գնում է։ Առաջ մոտեցի։ Երևի գնացել է, պտտվել է, այն 10 մետրից ավել բոյ է քշել։ Հիմա սա պետք է, սա անցյալ տարի առաջ տարին էլ է բերք տվել։ Սա պետք է այս տարի գոնե մի 5 կիլոյից մինչև 10 կիլո բերք տա։ Հիմա պատվաստի ժամկետների հետ կապված։ Ուրեմն պատվաստը պատվաստացուն շատերը շփոթում են, դրա համար ժողովուրդը ստեղծել է իր ուզած ձևը։ Հիմա ուրեմն մայր վազը, որի վրա որ պետք է մենք պատվաստը դնենք, նրան ժողովուրդն ասում է մամա։ Իսկ նոր սորտը, որը որ ուզում ենք սորտը փոխենք, նրան կոչում են պապա։ Հիմա սա ուրեմն նախ պապան մի 2, 3 օր, 4 օր կարանք 5 օր էլ դնենք տան ջերմաստիճանում, ցանկալի է ջրի մեջ, տակի մասը, որ աչքը չվնասվի, հա, որ բողբոջը սկսի աշխատել։ Հա, որից հետո հանում ենք, ցանկալի է ծայրը մոմել։ Պարաֆինի մեջ ենք դնում առաջին այսքան մասը, լրիվ չպետք չի, աչքը պետք չի։ Երևում է, չէ՞։ Սենց շեղ կտրում ենք։ Հիմա մյուս կողմն էլ ենք շեղությամբ կտրելու։ Պատկերացնենք, որ մյուս կողմն էլ ենք կտրել, արել եմ, որ ձեր ժամանակը շատ չխլեմ։ Դարձնում ենք այս ձևի սեպ։ Սա համարվում է պապան։ Սա էլ մաման է։ Հիմա դնում եմ այսպես մեջը։ Սրա մի կողմն էլ որ կպնի, բավական է։ Բութ մատով շոշափում ենք, եթե խորտուբորտ չկա, ուրեմն կպած է։ Ես սա կապում եմ, ուրեմն վաճառում են Վայբերսով կարագ զակաց տակ, պատվաստի լենտեր։ Ռոլիկով ծախում են էժան բան է։ Նրան էլ ձիգ կապում եք, կապում եք և այս մասը, և այս եղած տեղը շատ չեք, մի քիչ տեղ պետք է բաց մնա, որ շատ չհեռվանա ինքը։ Պատերն ինչքան գրակի կպնեն իրար, այնքան պոչողականությունը ավելի բարձր է լինում։ Հիմա սա անցյալ տարվա մի տարեկան մատն է։ Առաջի աչքը թողնում ենք մնա, նա հետո մեզ պետք է գալու։ Երկրորդ աչքը հեռացնում ենք։ Երկրորդ աչքից վերև դնում ենք արդեն պատվաստը։ Եթե դրեցինք, ուրեմն դնում ենք մինչև հյութաշարժի սկսելը։ Դնում ենք մուգի տակի մասից, հիմքի մասից։ Ցանկացած ճյուղ կտրում ենք, ընդունում ենք Տեսնում ենք, որ կանաչ է սա։ Մարտի 10-ից սկսած հաճախակի ստուգում ենք։ Օրինակ, Արարատյան դաշտում ես ապրում եմ Էջմիածնի շրջանում, Ջրառատ գյուղում։ Եթե ստեղ հյութաշարժը ուզում է սկսել, Արարատի շրջանում արդեն սկսած է լինելու։ Հենց որ ամեն մի ռեգիոնի համար դուք պետք է ինքներդ որոշեք և ամեն մի սորտը, սորտերի մեջ էլ կա տարբերություն։ Սորտ կա 5 օր շուտ է լաց լինում, սորտ կա ուշ է լաց լինում։ Հիմա ստուգում եք, եթե այս մասը մածուցի կլեյի նման բան է գոյացել, ուրեմն հաջորդ 2 օր հետո, 3 օր հետո լացը սկսելու է։ Ուրեմն առաջի անգամ պատվաստը դնում ենք մինչև լացի սկսելը։ Պատվաստը դնում ենք սենց։ Սա կոչվում է լիարժեք ճեղքապատվաստ։ Արտադրության պայմաններում բոլորիս լավ սա է արդարացնում։ Եվ շատ հանգիստ է էլի դնելը։ Մի պատ է կպցնում եք, բավական է, բութ մատով ստուգում եք, եթե խորտուբորտ չկա, կապում եք ու վերջ։ Հիմա այսքան մասը պետք է շատ հեռու որ տանենք, ստեղ հեռվանում է, տակն արդեն չի կպնում։ Պետք է մի քիչ դուրս մնա, մոտ այս չափին պետք է դուրս մնա։ Հիմա պատվաստը դնելուց առաջ սա տանից արդեն բերել ենք։ Շատախում ենք ջրի մեջ։ Սա էլ մայր վազն է, վազի վրա է։ Սրա վրա էլ ճեղքի մեջ արդեն ճղել ենք։ Ջուր ենք կաթացնում, որ խոնավացնենք։ Դնում ենք մեջը ու կապում ենք։ Ուրեմն, եթե սա մենք դնենք մարտի 15-ին, 10-ից 15 օրվա ընթացքում մինչև մարտի 1-ը, մինչև ապրիլի 1-ը։